զրույցի էին գրավիրել Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանին, նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանի հետ հանդիպած Հայազգային կոնգրեսը, հիշեցնեմ, հաղորդագրություններ տարածել, շեշտելով 2017 թվականին զանգվածային կեղծիքներով ընտրված ազգային ժողովը լեգիտիմ չէ, հետևաբար նրա կողմից ընտրված նախագահը ևս անկախ անձից չի կարող լեգիտիմ համարվել։ Հայազգային կոնգրեսը նախագահի ընտրության գործընթացին մասնակցելը հավասարազոր էր համարել իշխող ռեժիմին օգնելուն, ստեղծված ապօրինի համակարգը լեգիտիմացնելու մեջբերում եմ անպատվաբեր գործին։ Այսօրվա զրույցից մի հատված ներկայացնենք։ Ռոբերտ Քոչյանը ևս չի մասնակցել երթմնակալությանը, բայց շնորհավորել է Տեր Պետրոսյանի չմասնակցությունը, ուզում եք ասել արդեն վերաբերմունք է, հնարավոր է նաև Տեր Պետրոսյանը շնորհավորի, թե չմասնակցությունը արդեն վերաբերմունք է։ Ես չեմ կարծում, իհարկե իր տեղը նորից եմ ասում, իր փոխարեն խոսելու իրավունքը, բայց չեմ կարծում, որ մեր դիրքորոշման տրամաբանությունը հուշում է, որ նման բան չի լինի։ Լիազորությունների ժամկետն ավարտող Սերժ Սարգսյանին Արմեն Սարգսյանը հայտարել է, ես մեջբեր եմ, հաջողության հասնելու գրավականը կարծում եմ ոչ միայն նախորդ 30 տարիներն են, այլ հատուկ վերջին 10 տարիները։ Արմեն Սարգսյանը ակնկալում է, թե Սերժ Սարգսյանի հետ միասին շատ սերտ աշխատելու է երկար տարիներ։ Ինչ ենթատեքստ եք տեսնում այս հայտարարության մեջ։ Գուցե նա գիտի, որ Սերժ Սարգսյանը մտադիր է վարչապետի պաշտոնում առաջադրել։ Իր մեկի համար գաղտնիք է, դա վաղուց պայմանավորված բաներ են։ Իսկ ինչ եք Արմեն Սարգսյանը միամիտ մարդու տեղ դնում։ Կամ անգամ մեր փողոցում դե պաշտոնական առաջադրում չի եղել։ Մեր պարոն Զուրաբյան, մեր երկրի փողոցներում հանրապետականները պնդում են, որ չեն քննարկել այդ ցանկացած տաքսիստ գիտի, որ Սերժ Սարգսյանը պիտի դառնա վարչապետ, դա ինչ որ մեկի համար գաղտնիք է։ Ինչ եք կարծում, Սերժ Սարգսյանը այսքան երկար փնտրել է եւ մատը դրել է Արմեն Սարգսյանի համար վրա, ինչու համար, ինչն է, ինչով է նա ղեկավարվել։ Շատ պարզ բանով, իրեն պետք է մի մարդ, որը որևէ մարտահրավեր իր համար չներկայացնի։ Բայց ես մի բան եմ ասում, միգուցե այս դատողությունները անարդար են, այն ինչով ես ասացի։ Եվ եթե այդպես է, մենք շատ շուտով կտեսնենք Արմեն Սարգսյանի քայլերը ուղված այս կլանային, այս մաֆիոզ մոնոպոլիստական կառավարման համակարգի ապամոնտաժմանը։ Մենք այդ քայլերը շատ արագ կտեսնենք, եթե այդպես է։ Ուրեմն, եթե այդպես է, իմացեք, Հայազգային կոնգրեսը առաջինն է ծափարելու, առաջինն է գնահատելու դա, և ամեն ինչով կաջակցի և կօգնի։ Հիմա Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պայքար մղողներ կան, Նիկոլ Փաշինյանը, գիտեք, քաղաքացիական պայմանագրով մերժիր Սերժին, հանուն Հայաստան պետության ճակատի նախաձեռնությունները։ ՀԱԿ-ը հնարավոր է իր աջակցությունը հայտնի այդ պայքարին։ Մենք մեր դիրքորոշումը այդ նախաձեռնությունների վերաբերյալ հայտնել ենք։ Եվ ես չեմ ցանկանում կրկնվել։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, որովհետև մենք չենք ցանկանում որևէ կերպ խանգարել, լինի դա խոսքով, վերաբերմունքով կամ որևէ այլ պահվածքով այդ նախաձեռնություններին։ Ընդդիմության, ժողովրդի մոբիլիզացիայի համար դուք ինչ այլ հնարավորություն եք տեսնում։ Մենք համարում ենք, որ ամեն ինչ ցանկացած առաջնորդման փորձ պետք է հիմնված լինի լուրջ քաղաքական պրոցեսի վրա։ Հիմա դա ոչ թե քաղաքական պրոցեսի, ոչ թե ակցիաների, այլ լուրջ քաղաքական պրոցեսի վրա։ Հիմա այդպիսի իրավիճակ չէ, պարոն Զուրաբյան։ Հիմա նորից դուք տանում եք այն դաշտը, որտեղ ես չեմ ուզում որևէ ժխտողական բան ասել։ Բնականաբար դեռ լինելու են շատ լուրջ պրոցեսներ։ Ի վերջո, ես ձեզ ասեմ, այս վիճակը չի կարող այսպես շարունակվել։ Դա չի խանգարում այս ժողովրդին այդ հարցը երբևէ բարձրացնել նորից, ոչ թե վերատադրման գործընթացը կանխելու, որովհետև կանխելու բան չկա արդեն, ինչ որ հնարավոր, երբ որ կարելի էր կանխել, մենք ամեն ինչ արեցինք, այլ Սերժ Սարգսյանի իշխանությունից քշելու գործընթաց, դա լրիվ այլ բաներ են։ Սերժ Սարգսյանը կհեռանա, եթե տեսնի
հարուր հազարավոր մարդիկ ամբողջ ժողովուրդը ելած փողոցներում։ Երբ որ լինի այդ նման գործընթաց, երբ որ ժողովուրդը ձերբազատվի այն անտարբերության, մի քիչ էլ ընկճվածության այն վիճակից, որի մեջ հայտնվել է, այդ դեպքում բնականաբար շատ հաջող կարելի է կազմակերպել լուրջ քաղաքական գործընթացներ։ Դուք առաջադրվելու մտադրության մասին եք խոսում, առաջադրելու մտադրության հանրապետականին, որ հանրապետական հրաժարվի առաջադրելու։ Հանրապետականը այդ հարցը վաղուց լուծել է եւ վաղուց իրականացրել է։ Ես նորից եմ խոսում, խոսքը պետք է գնա ոչ թե Սերժ Սարգսյանի վերարտադրությունը թույլ չտալու մասին, որովհետև այդ գործընթացը ավարտված է վաղուց։ Խոսքը պետք է գնա Սերժ Սարգսյանին իշխանությունից քշելու գործընթացի մասին։ Այդ պետք է մենք հասկանանք, որ ձևակերպ չի կարելի վաղուց լուծված հարցը։ Իսկ կանխել հնարավոր չի ձեր կարծիքով։ Կանխել հնարավոր է։ Հնարավոր է 15 թվականին ազգային ժողովրդությունների չէսքան ինչ դես կանխում։ Իրենց որոշումը վաղուց ընդունվածն է, ընդունված է։ Սերժ Սարգսյանը իշխանության մեջ է։ Այ իրան քշել կարող ենք, թե չէ, դա արդեն ուրիշ հարց է։ Եկեք քննարկենք։